Եվ անցնելով մարզական նորություններին, օրվա այսօր Մոսկվայում ավարտվել է մշամարտի աշխարհի առաջնության առաջին օրը։ Հունարամյական ոչում Հայաստանը ներկայացնող ըմբիշները պարտվել են։ Վարդան, մի քիչ զարմանալի է, մենք այստեղ հաղթանակների ենք սպասում, միշտեր։ Այո, նվեր, պարտվել ինչ-որտեղ գուցե վերջին պահին մեզ Ռոման Ամոյանը կարողացավ ուրախացնել, նա նվաճեց բրոնզե մեդալ։ Բայց սպասելիքները Ռոմանից շատ ավել են, կիսաեզրափակիչում նրա մրցակիցն էր աշխարհի հինգակի չեմպիոն իրանցի Համիդ Մոհամադ Սուրանին, իդեպ նրա հետ նա հանդիպել էր անցած տարվա աշխարհի առաջնության եզրափակիչում, սակայն այս անգամ նա չկարողացավ դիմակայել իրանցի ըմբիշին, բայց երրորդ տեղի համար պայքարում Ամոյանը հաղթեց բուլղարացի Վենելին Վենկովին, այն էլ այսպիսի հաշվով 18-0 և 9-0։ Շանայում ընթացող շախմատի սուպեր մրցաշարի 4-րդ տուրում Լևոն Արոնյանը սպիտակներով չի կարողացել առավելության հասնել չինացի Վան Հայոյի նկատմամբ։ Առաջին տուրում Արոնյանը սևերով պարտության է մատնել չինացուն, այս անգամ Վան Հայոյի ռիսկի չի դիմել և հենց սկզբից ընտրել է ոչ ոքի ռազմավարությունը։ Արոնյանն այժմ ունի 6 միավոր, տուրի մյուս մրցավեճում Ալեքսեյ Շիրովը 38-րդ քայլին ստիպեց անձնատուր լինել Վլադիմիր Կրամնիկին։ Սա Շիրովի 2-րդ անընդմեջ հաղթանակն էր, որի շնորհիվ նա 8 միավորով գլխավորեց մրցաշարային աղյուսակը, 6 միավորով 2-րդ տեղում է Լևոն Արոնյանը, Վլադիմիր Կրամնիկն ունի 3 միավոր, իսկ վերջին տեղում է 1 միավոր իր օգտին գրանցած Հայովանը։ Այս մրցաշարում հաղթանակի համար տրվում է 3, ոչ ոքի համար 1 միավոր։ Թուրքիայում մեկնարկել է բասկետբոլի տղամարդկանց աշխարհի առաջնության պլեյ-օֆը, 1/8 եզրափակիչում աշխարհի ու Եվրոպայի ներկա չեմպիոն Իսպանիան Ստամբուլում 80-72 հաշվով առավելության հասավ հույների նկատմամբ։ 4-րդ եզրափակիչում Իսպանիայի մրցակիցը կլինի Սերբիան, որը 1 միավորի առավելությամբ 73-72 հաշվով հաղթել է Խորվաթիային։ 1/8 եզրափակիչի Սլովենիա, Ավստրալիա և Թուրքիա-Ֆրանսիա դիմակայությունն անհաշտ պայքար չի ստացվել, երկու դեպքում էլ թիմերից մեկի առավելությունը հսկայական է եղել։ Սլովենացիները Ավստրալիայի նկատմամբ հաղթանակ տարան 29 միավորի առավելությամբ, իսկ առաջնության կազմակերպիչները 95-77 հաշվով առավելության հասան ֆրանսիացիների նկատմամբ։ Իդեպ, կարող է արդյոք մեկ թիմում խաղալ հայ և թուրք մարզիկներ։ Այս հարցի պատասխանը փորձել են տալ հայ և թուրք պատանի բասկետբոլիստները, մի քանի օր մարզվելով ու խաղալով բասկետբոլային նույն թիմում։ Պատանեկան սպորտային այս ծրագիրն իրականացվել է ամերիկյան World Leaning կազմակերպության կողմից։ Մարզումներն անցկացվել են Թուրքիայում, Իզմիր և Օրեն քաղաքներում։ Յուրաքանչյուր թիմում եղել է 6-ական խաղացող հայկական ու թուրքական կողմերից։ Նոր թիմը, որն այժմ հայտնի է Sports United անվամբ, համատեղ կազմակերպելով խաղացել է ավագ դպրոցների բասկետբոլային թիմերի հետ։ Պատանիների և նրանց մարզիչների խոսքերով նրանց ընկերությունը ստացվել է, իսկ այս ողջ օրերի ընթացքում քաղաքական ու պատմական որևէ թեմա չի շոշափել երեխաների կողմից։ Ծրագրի հաջորդ փուլը Միացյալ Նահանգներում է, Ձմռանը։ Իդեպ, մարզումներն իրականացրել է NBA-ի նախկին խաղացող Ջորջ Մուլիշանը։ Ղազախստանի Ուրալս քաղաքում օգոստոսի 13-ից 16-ը կայացած սամբոյի միջազգային մրցաշարում 74 կիլոգրամ քաշային կարգում հայ մարզիկ Ստեփանակերցի Աշոտ Դանելյանի հաղթանակը նյարդայնացրել է ադրբեջանցիներին։ Օրերս ադրբեջանական կայքում հայտնվել է մերկացված է հայկական լրատվամիջոցների հերթական կեղծարարությունը վերնագրով մի հոդված, ուր նշված է, թե Ղազախստանում ադրբեջանի դեսպանատունը հետաքննություն է անցկացրել և Ղազախստանի Տուրիզմի և Սպորտի նախարարությունից պարզել է, որ Դանելյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը և հանդես եկել Հայաստանի դրոշի ներքո։ Այս առիթով Հայաստանի սամբոյի ֆեդերացիան հաստատում է, որ Աշոտ Դանելյանը հանդես է եկել Հայաստանի դրոշի ներքո և ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը, նաև ևս մեկ անգամ հայտարարել, որ Նազարբայևի մրցաշարում ոսկե մեդալի արժանացած մարզիկը, ով իդեպ այս տարի նվաճել է նաև մարտական սամբոյի Եվրոպայի չեմպիոնի կոչումը, ծնվել, մեծացել, մարզվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում։ Հատուկ ադրբեջանական լրատվամիջոցների համար ևս մեկ հիշեցում. 1993 թվականին Ռուսաստանի Դաշնության Կոստովո քաղաքում անցկացված սամբոյի աշխարհի և Իտալիայի Թուրին քաղաքում տեղի ունեցած սամբոյի Եվրոպայի առաջնություններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը մասնակցել է առանձին թիմով և ի պատիվ արցախցի մարզիկների 14 անգամ բարձրացվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական դրոշը։ Սեպտեմբերի 6-ին ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը ժամանել է Սկոպիո, որտեղ վաղը սեպտեմբերի 7-ին Մակեդոնիայի դեմ կանցկացնի 2012-ի Եվրոպայի առաջնության ընտրական մրցաշարի 2-րդ հանդիպումը։ Սկոպիայում մեր թիմն այս պահին անցկացնում է առաջին և վերջին մարզումը։ Մեր ընտրանին մրցավայրը մեկնել այն կազմով, որով խաղաց 3 օր առաջ Երևանում Իռլանդիայի հավաքականի հետ մրցավեճում։
Սլովակիա հետ կայացած անհաջող հանդիպումից հետո մենք այնպիսի իրավիճակում ենք հայտնվել, երբ պետք է հաղթել Հայաստանի հավաքականին։ Հուսով եմ, որ կոլեկտիվ և կարգապախաղը կօգնի մեզ 3 միավոր վաստակել։ 3 կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել Մակեդոնիա հավաքականի գլխավոր մարզիչ Միրսադ Յունուզը։ Մակեդոնիա-Հայաստան խաղը կկայանա Ֆիլիպ 2 ստադիոնում, երկրորդ ստադիոնում, վաղը ժամը 23-ին, տեղեկացնում է Armsport ինտերնետային կայքը։ Երևանում ավարտվել է դոմինոյի վարկանիշային հերթական առաջնությունը, մրցաշարն ընթանում էր շվեցարական մրցակարգով 5 մրցափուլով, առաջնության ընթացքին հետևում էր ազգային ֆեդերացիայի 3 մրցավար, լարված մրցակցությունն ի վերջո ավարտվել է երևանցի Դավիթ Աստրյանի հաղթանակով, մեկ այլ երևանցի Արմեն Գաբրելյանը զբաղեցրել է 3-րդ հորիզոնական, իսկ գյումրեցի Հրանտ Մինասյանն արժանացել է առաջնության 2-րդ մրցանակին, 13-ամյա Գերավ Ուշակյանը, ով ամենակրտսերն էր մրցաշարում, խրախուսական մրցանակ է ստացել։ Վարկանշային մրցաշարերը կշարունակվեն մինչև 2011-ի մայիսը, որից հետո կհամալրվի հավաքականի կազմը և կսկսվեն մարզումները հունիսին կայանալիք աշխարհի առաջնությանը մասնակցելու համար։ Ճապոնացի մոտոարշավորդ Շոյա Տոմիզավան վախճանվել է մոտո 2 դասի աշխարհի առաջնության Սան Մարինոյի մեծ մրցանակի խաղարկության ժամանակ ստացված ծանր վնասվածքներից։ Տեխնոմակ թիմի արշավորդն ուղիղ հատվածում արգելակման ժամանակ բարձր արագությամբ կորցրել է կառավարումը, ընկել է մոտոցիկլից, ինչից հետո նրան վրա երթեն ենթարկել Ալեքս Դե Անջելեսն ու Սկոտ Ռեդինգը։ Այս արշավորդները ևս վնասվածքներ են ստացել, սակայն նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Շոյա Տոմիզավան տեղափոխվել է հիվանդանոց, չնայած բազմաթիվ պահանջներին մրցումները չի դադարեցվել, հաղթել է իսպանացի Թոնի Էլիասը։ 2 ժամ անց հայտնի է դարձել, որ գանգուղային վնասվածքների և ուժեղ ներքին արնասության պատճառով Տոմիզավան մահացել է։ Սան Մարինոյի մեծ մրցանակի խաղարկությունը սկսվել է և ավարտվել է 1 րոպե լռությամբ։ Այս ողբերգությունը մոտոարշավորդներում արդեն 2-րդն է 1 շաբաթվա ընթացքում։ Անցած կիրակի Միացյալ Նահանգների Ինդիանապոլիս քաղաքում պատանեկան շարքի մրցման ժամանակ զոհվել էր 13-ամյա Փիթեր Լենցը։ Եվս մեկ միջադեպ, որը կարծում եմ բրնսկամարտիկի մասնակցությամբ է եղել, բայց ոչ ռինգում։ Սանկտ Պետերբուրգում բրնսկամարտիկը ծեծելով մավանդուրն է հասցրել կնոջ հարսանիքից ընդամենը 2 օր անց։ Ինչպես հաղորդում է Վեստիրուն, բրնսկամարտի սպորտի վարպետի թեկնածու Ուզբեկստանի քաղաքացի Վասիլի Կիսիլյովը դաժանաբար ծեծել է սեփական կնոջը, որի հետևանքով վերջինս մահացել է։ Ծեծի պատճառն այն է, որ մարզիկի կինը տուն է վերադարձել, թակել է դուռը, բայց տան հարբած ամուսինը չի լսել ձայնը և չի բաց դուրը, կնոջը երկար ժամանակ թողնելով դրսում։ Կինը բնականաբար դժգոհել է դրանից, ինչը բոլորովին դուր չի եկել ամուսնուն։ Ստացված վերքերից կինը մահացել է հիվանդանոցում, բնասկամարտիկը ձերբակալված է և մեղադրում է ծանր մարմնական վնասվածք հասցնելու մեջ, որ նա անզգուշաբար հանգեցրել է մահվան։